Միքայել Սրբազանը 2 տարով դատապարտվեց ազատազրկման։ Ինչ եք կարծում, ինչու նրա նկատմամբ նման խիստ պատիժ կիրառվեց։ Ազիզ, ես եկեղեցականներին չեմ սիրում, չեմ էլ սիրել, չեմ էլ սիրելու։ Առանց իրանց էլ եմ ապրում։ Իմ բերը այնքան շատ է, ինձ հերիք է։ Հիմա սաղս էլ դատապարտված ենք էլի։ Մենք ընդհանրապես այս երկրից ոչ մի բան չենք հասկանում։ Ոչ մի բան գլուխ չենք հանում, թե ինչ է կատարվում կամ ինչ պիտի կատարվի։ Սխալ արեցին էլի, աղջիկ ջան, այնքան շտապում եմ։ Չպետք է էլի այդ տեսակ մարդուն իրանք դատապարտեին։ Սա շատ սխալ արեցին։ Մեր կրոնը, մեր եկեղեցին չպետք է անեին էլի։ Խելոք իր ահմակը կեներ էլի։ Կարծում եք։ Չէ, գիտեք ոնց է, իմ տարիքն է, որ ես այդքան չեմ ընդունել էլի կրոնը, դրա համար չեմ կարող շատ բան ասել։ Դե մի իրանք ավելի շատ սխալնի ունեն, բայց ինչ անես։ Դեռ դրան քիչն է։ Հա, ինչ գործ ունի, գնա իր տերտերի գործով զբաղվի էլի։ Ուրեմն ճիշտ են արել, որ բռնել են, ես ինչ գիտեմ։ Ես օրենքի դեմ, պետության դեմ ինչ կարամ ասեմ, ուրեմն ճիշտ են գտել։ Ես չգիտեմ, էստեղից նոր եմ մեկ։ Ոչ մեկը չի կարող կարծիք հայտնել, որովհետև դե կյանքը այնպես բան ա, որ չգիտես հիմքում ինչ կա, որ խոսաս։ Դե չգիտես, ուրեմն ոնց կանեն ղեկավարները, էդ ա, ուրիշ բան չկա։ Մեր հավատքին չի համապատասխանում էլի դա։ Չեմ կարա պատասխանեմ էլի, կներեք։ Չգիտենք էլ նրա դրվածքը, նիստուկացը բան, ծանոթ չենք։ Հեռուստացույց չունեմ, չեմ նայում, ամեն ինչից կտրված եմ, ասես ջան։ Սխալ է։ Խիստ չէ, դա սխալ էր։ Սխալ որոշում ա կայացվել։ Պատիժը ինքը Աստվածանից պիտի ստանա, ոչ թե մարդկանցից։ Մարդկության նոր նայես, իրանք կարող է ցմահ էլ բանտարկեն, բայց իրա կատարած արարքների համար ինքը Աստծուն պիտի պատասխան տա։ Ես չգիտեմ, ես ոչ դատապաշտպան եմ, ոչ էլ դատավոր։ Ինքը երևի լավ էր զգում, այնտեղ ավելի լավ կզգա իրան։ Թեև իրա խոսքերը ես հեռուստացույցով լսի, ու դա իմ աչքից ընկավ էլի, հոգևոր մարդը, հոգևորականը, ծառայողը, ասում է, տղամարդը կարա մի ամիս անկնիկ մնա։ Դա հոգևորականի խոսքի արտահայտություն է։ Ինչքան ուզում է դու վարվիս այդ գործերի մեջ, դա չպիտի ինքը արտահայտեր։ Շատ մարդկանց աչքից ինքը այդ խոսքի բանով ընկավ։ Չեմ կարող ես պատասխանեմ, ես։ Սխալ են դատում։ Սաղ էլ պոլիտիկայով զբաղվում են, սաղ էլ մեկը մեկի քննարկում են, մի կլի, չեմ կարող ասեմ, է։ Ազիզ ջան, ես ոչ մի քայլ եմ ճանաչում, ոչ նրան եմ ճանաչում, ոչ ճիշտ է, вообще չի ուզի ոչ ոք նստեն, հա, պատիժ տան։ Չեմ ճանաչում ես։ Պատիժի Չէ, համար խիստ չէր։ Բաներին չեմ հետաքրքրվում։ Ինչ իմանամ, ես քաղաքականությունից շատ հեռու մարդ եմ։ Չեմ կարող ասել ասել։ Մենք իմանալով, մենք տեղացի չենք, Վրաստանից ենք մենք։ Իմանալով տելևիզորով ինչ իմացել ենք, էն էլ ասում ենք, որ մեղավոր էր ուրեմն, որ դատացի են։ Ազիզ ջան, ես չգիտեմ։ Ես ոչ մի բան չեմ հասկանում, գյուղից եմ ես։ Անհավատ մարդիկ են դրա համար։ Ովքեր են անհավատ։ Ով որ դատապարտել է, Աստված չունի այդ մարդը, տվյալ մարդը։ Իսկ ով հավատք ունի, պետք է որ պաշտպանի։ Շուտ կազատվի, ինչ ասեմ։ Տերտերին, անան ոչ թե 2 տարի, պետք է 10 տարի դատեին։ Նա ինչ իրավունք ունի քննադատի։ Նա պետք է պոլիտիկայի մեջ չմտնի, չիստ իրա գործն անի, 100%։ Սրբազանը ուր, քաղաքականությունն ուր։ Նա պետք է իրա քաղաքական բան, տերտերի գործով զբաղվի, որտեղ հոգևոր դաստիարակությունը տերտերների, ժողովրդին հոգևոր դաստիարակությունը, բայց քաղաքականությունը ուր, ես իրար հետ չեմ համեմատեմ, ես սխալ եմ, հլա ոչ թե ես, իմ կարծիքն եմ, ոչ թե 2 տարի, այլ 10 տարի պիտան, որ ժողովրդի մեջ իրարանցում չգցի, ժողովրդի մեջ հակասություն ակցեմ, եկել է քաղաքական հարցով զբաղվեմ, այս դրա ամեն բան։ Չգիտեմ ճիշտ է թե չէ, ես իմ կարծիքը ասեցի։